պատիվունեմ բեմ հրավիրելու։ Խմբի գործունեությունը լավագույնս գնահատած։ Պարուսույց Սալվի Մարկարյանի նախկին ուսուցիչ, Հանրապետության ժողովրդական արտիստ, Պարարվեստի գործիչների միության պատվավոր նախագահ, Պարին Կենգանի լեգենդ, Վանուշ Կարամիրյանի։ Ողջ պարապումբը աշխատակազմը, իր խորին գերակտագիտությունն է հաճում Արմիկ Պողոսյանին, Արմիկ Հակոբյանին, որը ձեռնեցիք այս հրաշալի հնարավորությունը, որ մեր հայրենակիցներն այսօր այստեղ են, այսօր այստեղ են մեր կողքին Հայաստանի Հանրապետությունում. Ատենապետ Արմիկ Հակոբյանին, սփյուռքում ազգապահպան գործի, հայրենիքում կազմակերպված համերգում բարձր վարպետություն ցուցաբերելու և հայկական պարարվեստի պահպանման ու զարգացման համար։
բարի անսամբլ, սիրելի հայրենակիցներ, Սփյուռք թե Հայաստան միևնույն է, կարևոր է պահպանել հայ տեսակը, սիրելի հայրենակիցներ, դուք այստեղ հայրենիքում եք, բարի գալուստ և տա Աստված, որ այս այցելությունները լինեն շատ հաճախակի, իսկ մենք միշտ սպասում ենք ձեզ, սիրով Հայաստանի Հանրապետություն, Շնորհակալություն միշտ հանդիպում։